Հայաստանից կարելի է ասել այդ ձևի երեխան ծնվի ոչ անձնակի ոչ մի բան չունենա ու այդքանից հետո էլ դպրոց չգնա։ Կսպանեմ քեզ, կծեծեմ, կճարտ, վախեցել եմ։ Թանձի սանտաժի ենթարկում, ասես դիտան պայմաններում ասացվես։ Հայաստանի Հանրապետությունում այսօրվա դրությամբ բացակայում է մի հատ քաղաքացի, որը ապրում է այս հող ջրի վրա, բայց փաստաթղթավորված չի։ Աստված մի արա ասցե այդ աղջիկը ղեւ մի խնդիր ունեցավ, ով է պատասխան տալու, որ իրան հաշվառման չեն վերցնում։ Ձանկամ Շանը պասպորտ են հանում, Շանը, կենթանը։ Իսաբաց լուսամուտներ, այսօր, Pan Armenian TV-ի եթերում։